Նոյեմբերի 15-ին ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի աջակցությամբ և եկեղեցիների համաշխարհային խորհրդի Հայաստանյան գլորսեղան հիմնադրամի հյուրընկալությամբ տեղի ունեցավ Հայ Առաքելական եկեղեցու և Հայաստանի Հանրապետության ոստիկանության համագործակցության վերաբերյալ համաժողով, որը նախագահում էր Նաթան արքեպիսկոպոս Հովանիսյանը։ Համաժողովին մասնակցում էին տարբեր թեմերում և կառույցներում սպասավորող հոգևորականներ ու ոստիկաններ, գլխավորությամբ Հայաստանի Հանրապետության ոստիկանության անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման վարչության պետ Նելի Դուրյանի։ Արդեն գործող օրենքի շրջանակում ինչպես կարող են եկեղեցին և իրավապահ մարմինները համագործակցել, բանախոսություններ էին պատրաստել Բագրատ եպիսկոպոս Գալստանյանն ու Նելի Դուրյանը։ Կանխարգելում պաշտպանություն, համերաշխություն, սրբազան հայրն անդրադարձավ նշել ոլորտներում եկեղեցու մասնակցությանը։ Միասին համագործակցելու հարթակներից մեկը կանխարգելմանը միտված գործողություններն են, ընդ որում կանխարգելումը չի ենթադրում պարզապես դեպքի հետքերով գնալը, այլ զանազան գործիքների կիրառումը, երեխաները դեռևս մանկապարտեզից և դպրոցից պետք է ընտանիքը դրական լույսի ներքո դիտարկեն, բացառելով որևէ տեսակի բռնությունը։ Կանխարգելման գործում սրբազան հայրը կարևոր համարեց նաև զանգվածային լրատվամիջոցների դերակատարությունը։ Պաշտպանության իմաստով այստեղ որոշակի խոցելիություն գոյություն ունի, նախ պետք է ասեմ, որ եկեղեցու կամ եկեղեցականության ներգրավման առումով օրենքը ոչ մի բան չի ենթադրում, ոչ մի կարգավորում չունի և հետևաբար նաև լիազորություն կամ մանդատ կամ որևէ լծակ չկա հոգևորականության գործունեության, այդուհանդերձ յուրաքանչյուր հոգևոր հովիվ, յուրաքանչյուր հոգևորական իր ծառայության տարածքում արդեն իսկ գործում է ընտանիքների հետ։ Մի կողմից կարող ենք ասել, որ կարիք չկա, բայց միևնույն ժամանակ իմ կարծիքով կարիքը կա, անհրաժեշտությունը կա, որը որոշակի այսպես գործողությունների կենթադրի ավելի շեշտված կերպով ոգևորականի ներգրավվածության առումով։ Սրբազան հայրն օրենքի խոցելի կողմերից մեկն էլ ապաստարանների հարցը համարեց, ըստ նրա ապաստարանները պետք է լինեն բացառապես պետության պաշտպանության ներքո, թեպետ օրենքը թույլ է տալիս նաև մասնավոր գործունեություն։ Պետք է հստակ հասկանալ, ապաստարաններն ինչպես են նպաստելու մարդու հետագա կյանքի բարելավմանը, ընտանիքի համերաշխությանն ու հաշտությանը։ Նելի Դուրյանը կիսեց սրբազան հոր մտահոգությունը կապված ապաստարանների հետ։ Պետք է իրապես լինեն պետական ապաստարաններ, որտեղ ցանկացած օր և ժամ կարող են տեղավորել բռնության ենթարկված անձանց։ Իր զեկույցում Տիկին Դուրյանն անդրադարձավ օրենքի շրջանակում ոստիկանության գործառույթներին, լիազորություններին և դրանց իրականացման մեխանիզմներին։ Ընտանիքում բռնության դեպք գրանցվելուց հետո ոստիկանին վերապահված է նախ նախազգուշացնել և ապա նաև անհետաձգելի միջամտություն իրականացնել, որն է բռնարարին տանից հեռացնելը, զենքի արգրավումը և այլն։ Բանախոսը բերեց նաև համաշխարհային վիճակագրական տվյալներ, համաձայն որի ոստիկանին դիմում են գրեթե 10 անգամ բռնության ենթարկվելուց հետո միայն, մինչդեռ անմիջապես դեպքից հետո դիմելը կարող է կանխել անդառնալի հետևանքները։ Տիկին Դուրյանը համակարծիք է, երբ ոստիկանն ու հոգևորականը միասին մուտք գործեն ընտանիք, հետագա բռնության կանխարգելման և հաշտության գործընթացն առավել սահուն կանցնի։ Շատ կարևոր է մեր եկեղեցու դերը այս ամբողջ գործընթացում, ընդհանրապես եկեղեցու դերը։ Մենք երկար տարիներ արդեն տարիների փորձ ունենք համագործակցության անչափահասների շրջանում և հույսով եմ, որ նաև տվյալ հարցում եկեղեցու դերը կարևոր կլինի և օգտակար կլինի։ Հիշեցնենք, որ ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության և ընտանիքում համերաշխության վերականգնման մասին Հայաստանի Հանրապետության օրենքն ուժի մեջ է մտել 2018 թվականի հունվարի 30-ից, իսկ Հայաստանի Հանրապետության ոստիկանության աշխատակիցների համար հունիսի 30-ից։ Մերի Հովսեփյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։